փոքր ուրախ եմ, որ եկեղեցում մի 10-20 եկեղեցում խաչվառներն են պատվիրել են իմ աշխատանքներն են, միայն դրանով եմ ուրախանում փոքր ինչ։ Ինչեր է, Տիկին Արմիկը բացատրեք։ Խաչվառը, երբ որ պատարագի ընթացքում դրոշակի նման երկկողմանի սրբանկարներ են, թափորից առաջ գնում է այդ խաչվառը, կոչվում է խաչվառ։ Դա Հիսուսի, այսինքն հոգևոր ոնց որ առաջնորդող խաչը ինչ է, քրիստոնյայի նշանն է, չէ՞։ Իսկ այդ խաչվառը թափորի նշանն է, գնում ես ընդառաջ եւ վերջապես պատարագը ինչ է, Հիսուսին հիշելու, Աստծուն հիշելու արարողակարգ է։ Դրա համար այդպես այդ գործը որ անում եմ հիմա Էլի հոգին եք սնում ձեր։ Իհարկե։ Ձեր անցած ուղու մասին պատմեք, Տիկին Արմիկ։ Ոյ, մի քիչ շատ երկար։ Պատմեք, ժամանակ ունենք։ Նախ այս տարիքում ես մի քանի նախ երգը իմ հոբին է, այսպես ասած երգերարժություն պար 3 երգչախմբում եմ մասնակցում, ավելացրած վետերան մանկավարժ եմ նաև, այդպես զբաղացնում եմ մի քիչ ավելի երևի թե ակտիվ, ասենք խմբին տանում եմ հրավիրատոմսեր են տալիս, համերգ, թատրոն եւ այլ կուլտուրական օջախներ, շատ եմ զբաղված լինում։ Դուք ասեք այս տարիքում, բայց տարիքը չասացիք, եթե հարմար կգտնեք տարիքն ասեք ու մինչ այդ, մինչև Սոշակի անցնեն ինչով եք զբաղված։ Ցավոք սրտի ես զրկվեցի անօրեն տնօրենների պատճառով երեխաների հետ շփվել մանկավար դպրոցում, բայց ես եկեղեցում երևի 8-9 տարի երեխաների նկարել սովորեցրի բարեգործության ձևով, երբեմն ինձ ասում էին ճանապարհածախ գոնե վերցրու։ Եվ պատկերացնում եք այդ անվճար աշխատանքից ես իմ համար երևի $1,000,000 է պատկերացրել, որ միլիոն էլ ստանայի, եթե այդ երջանկությունը, այս ապրումներ, ուրախությունը չէի ապրի, ինչ որ այդ մի քանի տարի փոքրիկների հետ 3 տարեկանից մինչև 8-րդ դասարան հրաշք էին իրենք։ Ինչքան հաճախ եք ստեղծագործում, ես գիտեմ, որ դուք նկարում եք հոգևոր թեմաներով նաև։ Այս վերջի շրջանում քիչ, բայց պատկերացրեք, ես այն ժամանակ շատ ավելի հոգևոր կյանքով եմ ապրում, որովհետև դա կապ չունի, նկար ես անում, հա, սովորական կարող ես նկար անել եւ ստեղծագործել абստրակտ եւ այլն, նրան ուժապետք, աննորմալ ներողություն, պահվածք էլ կարող է լինի, գիշերով անես, կապ չունի, սարի վրա էլ անես, բայց հոգևոր աշխատանքը դա աղոթական վիճակ է, երբ որ նայում ես, պետք է քեզ տրամադրի աղոթական վիճակի, մտքով պիտի գոնե փոխվես այն աշխարհ։ Դրա համար, երբ որ աղոթական վիճակով չի, այնքան նկարներ կան, ցավոք սրտի վերջի շրջանում, ինչ որ եկեղեցիներում ավելի ճարտարապետական ոճի նկարներ են, հոգին բացակայում է, էդ էլ է ցավ իմ համար։ Շատ հայտնի արվեստագետներ չեն հանդգնում, ռիսկ չեն անի հոգևոր թեմայով ստեղծագործել, հավանաբար ձեր ասած ձեր ձևակերպում աղոթական վիճակի պիտի հասնել, որ կարողանա մարդ հոգևոր թեմայով ստեղծագործի։ Իրոք դա այդպես է։ Մենք մեր հարուստ այդ մշակույթը ցավոք աղավաղեցինք։ Սիրողական մանկավարժական ինստիտուտի նկարչական ավարտելուց հետո ես չբավարարվեցի։ Առանցին գնացել եմ կանոնական սրբանկար օրենքով եւ այլն, դա մեծ նախքան սկսելը, նախ սկսած այդ որ լեպկասը, որ շերտը անում ես, շերտերի բանկա քանի հատ շերտ եւ ամեն շերտի հետ պիտի աղոթք անել։ Եվ դա տրամադրում է քո աշխատանքին, երբ որ դեմք ես նկարում։ Ճիշտն ասած, երբեմն վերջի շրջանում արագ որ նկարում եմ, խզը բզանելով նվիրում եմ, ստացվում է մի քիչ ուրախ տրամադրություն, ասենք իմ ուրախ տրամադրությունը փոխանցվում է, բայց օրենքով դա պիտի չլինի, չէ որ տիրամորից տիրամայրը ցավ է ապրում, ուրախ է երեխան, փոքրիկը, մանուկը մոտնն է, բայց երբ որ գիտի որ պիտի հեռանա, այդ տրտմությունը ուրախության եւ
տրտմության արտահայտությունը պիտի լինի, որը ստիպում է մարդը ապրում է եւ ուրախություն եւ տրտմություն, ավելի շատ, երբ որ վատ վիճակում է, տրտում վիճակում է, ավելի շատ Աստծուն հիշում։ Շատ քիչ դեպքերում ուրախություն ես իմ ասեն, վայ, լավ, փառք Աստծո, ըստին, չգիտեմ։ Շնորհակալ լինել կարևոր զգացողություն է։ Իհարկե, եթե այդ պահին էլ չես կարող շնորհակալություն հայտնել, գոնե քո այդ ներքին վիճակով, որ ուրախանաս, որ տրամադրված լինես, դիմացինին ուրախ մի հատ լույս ջերմություն փոխանցես։ Ուղղակի ինձ մոտ մի փոքր այլ է, նախ որպես քրիստոնյա աշխատում եմ մի քիչ գրագետ լինել, ասենք գիտեմ, որ մարդը եւ մարմին է եւ հոգի, չէ՞ որ մենք մարմին այնքան ենք լվացնում, պուպուշ օծանելիքներով, ինչ ենք անում մեր հոգուն։ Ոչինչ, ոչ կարդում ենք, ոչ աղոթում ենք, մնացած բաները չհաշված։ Եթե հոգին չկա, մի հատ ուղղակի անհամեստ բան ասեմ, երբ որ մարդը մահանում է, ինչ է տեղի ունենում։ Ֆիզիկական մարմնից դուրս է գալիս հոգին, եւ առանց հոգու մարմինն ինչ է։ Հարազատը անգամ չի ընդունում, տանում է, վերջը հողին է հանձնում։ Հիմա մենք ապրող մարդով սիրտը աշխատում է, ինչ անենք։ Մենակ վազենք ուտելիքի, թե մտածենք, թե վայ, այս մեկը ոնց հագավ, վայ, ինչ կահույք է տունը, ինչի համար։ Եվ վերջապես ճիշտ ապրելու ձև կա։ Մենք սովորել ենք ապրելաձևի նոր սննդակարգի նոր ձևով մոդայիկ են աշխատում են մոդայիկ ապրել, չհաշված, որ անգամ հոգևոր պիտի գնան մկրտվեն, ձևական, պետք է քող գցեն, պսակադրվեն, իսկ դրանից հետո հոգին է ժամանակ են ապրում այդ խոստումի տակ։ Տիկին Արմիկ, տարիքը չասացիք։ Ախ, չարաբախտ, այդ հարցը 60+։ Հրաշալի է։ Ինչ մենք հանդիպել ենք, ձեր հեռախոսը չի դադարում զանգելուց, ձեզ զանգահարում են, դուք պետքական մարդ եք, ձեր օր ինչպես է անցնում։ Շատ տարբեր, շատ զբաղվածություն, այստեղ ես չեմ դժգոհում, ինչ անում եմ, շատ հաճույքով եմ անում, հասցնում եմ, այսպես հոգին երևի, Աստված հասցնում է ամեն ինչ, ուղղակի այստեղ տղաս է շատ տուժում։ Ըմբոստանում է։ Մեկ դեղին քարտ, արդեն հասել է կարմիր քարտ ցույց տալ, միայն ինքն է տուժում։ Ուշադրության առումով, ընկերության առումով։ Դե բնական է տանը քիչ եմ լինում, չէ՞ որ դրսում եմ շատ լինում։ Այն որ ասում ախ եմ անում տանը լինել։ Դրա համար չի ստացվում ստեղծագործելու պահը։ Տիկին Արմիկ, ես երկար մտածել եմ աշխատող, սոցիալական կյանքում ակտիվ կանանց մոտ, այսինքն բալանսը շատ դժվար է ապահովել արտաքին տեսքի, կենցաղային գործերի, հասարակական կյանքում ակտիվության, պարտադիր եւ երեխաների հետ մասով, ինչ որ մի բանը պետք է այս քառանկյան մեջ դուժի, ձեր դեպքում բացի որ ընտանիքում ձեզ պակասն են զգում, այլ որտեղ է որ դուք տեսնում եք, որ ավելին է պետք անել։ Ես ապրում եմ այնպես, ինչպես ստացվում է։ Ինչ որ մի բան եթե չի լինում, պատկերացրեք այն արտահայտությունը կա, ասում է, այս Աստված սենց էր ուզում,